Ես տեսել եմ մարդկանց, ովքեր նշաններ են դնում։ Անգամ մեզ մոտ կա մի պատմություն, երբ մի երիտասարդ եղբայր էլի նշան է խնդրում։ Ասում է, ով որ ինձ կլցնի կես բաժակ թեյ, նա էլ իմ կինը կլինի։ Ասում է, առաջին անգամ գնացի, կես բաժակ լցրեց, երկրորդ անգամ, երրորդ, 10-րդ, վերջ, իմն է։ Ասում է, ամուսնացա, պարզվում է, որ նա ոչինչ չի ցանկանում անել, թագուհու նման է, ես եմ անում ամեն բան։ Մտածում եմ, դե ինչ անել։ Ու մի անգամ հարցնում եմ նրան, լսիր, իսկ դու ինչու այն ժամանակ ինձ կես բաժակ թեյ էիր լցնում։ Ասում է, ինչու, ինչու, դե թեյնիկում արդեն էլ չէր լինում, դրա համար էլ կես բաժակ էի լցնում։ Ալ արել է գնալ ջրի հետևից։ Մենք ծիծաղում ենք, բայց դա փաստ է։ Մենք ծիծաղում ենք, բայց ես գիտեմ, որ Աստված հսկում է Սուրբ Հոգով։ Եթե դու ինչ-որ բան ես ուզում քո կյանքում, դու ցանկանում ես քո կյանքում ինչ-որ յուրահատուկ բան, ուրեմն սկսիր փնտրել Տիրոջ երեսը, սկսիր փնտրել Սուրբ Հոգուն, դա է ամենաարժեքավորը քո կյանքում։